Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը հայտնել է պատգամավորական մանդատը վայր դնելու մասին։ Facebook-ում գրառմամբ նշել է, հստակ համոզմունք ունի, որ քաղաքական գործընթացներում առանցքային դեր ունի քաղաքական պատասխանատվություն կրելու մշակույթը։ Անցած կիրակի Գյումրի քաղաքում իմ մասնակցությամբ այսպես ասած միջադեպերը համարում եմ ոչ վայել ազգային ժողովի պատգամավորի վարքին։ Ըստ այդմ բոլորից հետ հրապարակային հայցում եմ ներողություն եւ պաշտոնապես հայտարարում եմ, որ վայր եմ դնում ազգային ժողովի պատգամավորի մանդատս, մասնավորապես գրել է Գաբրիելյանը։ Նա միաժամանակ հայտնել է, որ ինքն առաջադրվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջիկա վարչության ընտրություններում որպես վարչության անդամի թեկնածու։ Նշել է, իր համար միանշանակ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ունի լրջագույն առողջացման եւ կերպարանափոխման կարիք։ Բաքուն հրադադարը խախտելու հերթական մեղադրանքն է հնչեցրել։ Այս անգամ Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը հայտնել է, թե մարտի 31-ին ժամը 17-ից մինչև ապրիլի 1-ը ժամը 4:45 Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Շորժայի, Խոզնավարի, Վարդենիսի, Գորիսի դիրքերից ընդմիջումներով կրակել են ադրբեջանական բանակի դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է հրադադարի խախտման մեղադրանքները։ Նախորդին նույնպես Բաքուն երկու նման հաղորդագրություններ տարածել, հայկական կողմը հերքել, միաժամանակ հայտնելով, որ հենց ադրբեջանական կողմն է խախտել հրադադարը, կրակել Սյունիքի մարզի Խնածախ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով բնակելի տուն է վնասվել։ Ազգային ժողովում պատգամավորների եւ բարձրաստիճան պաշտոնյաների հետ 5.5 ժամ տևած հանդիպումից անհետ կորած զինծառայողների հարազատները դժգոհ են հեռացել։ Նշում են 4.5 տարի իրենց ոչ մի հարցի պատասխան չեն ստանում։ Անհետ կորած զինծառայողներից մեկի մայրն ասել է, փաստեր են բերել, որ ԴՆԹ-ները սխալ են, նշել, որ բռնի անհետացածներ կան։ Անհետ կորածների հարազատները շեշտում են, հանդիպման իրենց բարձրացրած հարցերը կամ պատասխան չեն ստացել, կամ անորոշ ձևակերպումներ են տրվել։ Ըստ պաշտոնական տվյալների Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում զոհվել է 3941 անձ, 191-ը համարվում է անհետ կորած։ Գերմանիան ներողություն է խնդրել Ադրբեջանից Արցախի դրոշը հրապարակելու եւ արցախահայերի վերաբերյալ գրառման համար, որը կարճ ժամանակ անց հեռացվել էր նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերի սոցցանցի էջից։ Գերմանիայի պետքարտուղար Դյորթե Դինգերը Ալիևի օգնական Հիկմեթ Հաջիևին ուղղված նամակում ներողություն է խնդրել, նաեւ նշել, թե գրառումը հրապարակվել է տեխնիկական սխալի արդյունքում եւ որևէ նշանակություն չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերաբերյալ Գերմանիայի հայտնի դիրքորոշման շրջանակում։ Հիշեցնենք, Երևանում գտնվող Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Մայերը սոցիալական ցանցերում լուսանկար էր հրապարակել Արցախի դրոշով, գիծ գրառման մեջ նշելով, որ Լեռնային Ղարաբաղը բնակեցված էր հիմնականում հայերով։ Բաքվում Գերմանիայի դեսպանն Ադրբեջանի ԱԳՆ էր հրավիրվել, որին խիստ բողոք էին հայտնել Շտայնմայերի գրառման համար։ Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, Լեհաստանը, Իսպանիան եւ Մեծ Բրիտանիան հայտարարել են Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ կիրառելու պատրաստակամության մասին։ Այս մասին 6 երկրների արտգործնախարարներն ու Եվրամիության դիվանագիտության ղեկավար Կայա Կալասը համատեղ հայտարարություն են տարածել։ Դրանում նշվում է, որ արևմտյան երկրներում ռուսական ակտիվները պետք է սառեցված մնան այնքան ժամանակ, քանի դեռ Ռուսաստանը չի ավարտել պատերազմը եւ չի փոխհատուցել Ուկրաինային պատճառած վնասը։ Պաշտոնյաները նաեւ շեշտել են, չեն ընդունի խաղաղության որևէ համաձայնագիր, որը կսահմանափակի Ուկրաինայի ռազմական եւ պաշտպանական արդյունաբերությունը կամ գործընկեր երկրների ռազմական ներկայությունը Ուկրաինայում։ Հունական Կիկլադյան կղզիները շարունակում են տուժել սաստիկ փոթորկից, որն ուղեկցվում է հորդարատ անձրևներով։ Իրավիճակը ծանր է հատկապես Պարոս կղզում, որտեղ փողոցները հեղեղվել են, ջրի հզոր հոսքերը քշել տարել են կայանված մեքենաները։ Պարոսի քաղաքապետ Կոստաս Բիզասը հայտնել է անձրևների հետևանքով առաջացած ջրհեղեղների եւ ավերածությունների մասին։ Ապրիլի 1-ին այստեղ փակ կլինեն մանկապարտեզներն ու դպրոցները։